Բարև ձեզ։ Պատկերացրեք, մենք ունենք այսպիսի կոդ։ Ուրեմն ամենակարևոր մասը ստեղը, այսինքն ոչ մի քիչ ինչու՞ է, որ կամ message փոփոխական, եւ մենք ուզում ենք message-ի մեջ դնենք yes, եթե տարիքը կամ age-ը ավելի մեծ է, քան հավասար 18-ին, կամ no, եթե նա ուրեմն 18-ից քիչ է, okay? Պարզվում է այս նույն լոգիկան մենք կարող ենք արտահայտենք շատ ավելի պարզ։ Նայեք, ստեղ կարող ենք գրենք let message եւ ասենք այս boolean լոգիկան ստուգենք։ Եվ ասենք, եթե դա ճիշտ է, վերդացրու ես։ Մնացած բոլոր դեպքերում վերդացրու նա։ Այսինքն սա եւ սա։ Լրիվ նույնը։ Նայեք, ստեղ եկեք ստուգենք։ Բոլոր տանենք message-ի արդյունքը։ Խնդրեմ, yes։ Սա կոչվում է ternary operator։ Ternary, որտեվ 3 հատ է, հա, 3 ternary operator։ 1, 2, 3 հատ արժեք պետք է ստանանք։ Այս արժեքը որոշում է, թե առաջին արժեքն է վերադարձնելու, թե երկրորդ, okay։ Այս արժեքը ստուգում ենք, ինքը վերադարձնում է boolean, եթե վերադարձնում է true, վերադարձնում ենք այս արժեքը, մնացած բոլոր դեպքերում վերադարձնում ենք այս արժեքը։ Այդքան բան։ Երբ արժի ternary operator օգտագործել։ Ուշադրություն դարձրեք այս դեպքում։ Ուրեմն, եթե ընդհանրապես կա մի հատ if եւ else, եւ եթե ուրեմն մի տող կա ամեն մեկի մեջ, հա, ինչպես տեսնում եք, մի տող, եւ հիմնականում երբ որ մենք վերագրում ենք, հաճախ այդ ժամանակ է օգտագործվում, այսինքն այստեղ վերագրում ենք message-ը yes-ին, վերագրում ենք no-ին, այստեղ ընդհանրապես ասում ենք, օքեյ, եթե սա է վերդացու սա, եթե սա է վերդացու սա, եւ ընդհանրապես դա արդյունքը այս բանին, ուղղակի վերագրում ենք message-ի մեջ։ Այդքան բան։ Ternary operator շատ օգտակար է, որպեսզի այս տիպի շատ պարզ if else, if as banara else as banara, կարող ենք շատ կարճացնենք եւ ավելի պարզ դարձնենք մեր կոդը։ Եվս մեկ օրինակ, պատկերացրեք, մենք ունենք մի հատ զանգված, որի մեջ կան տարբեր թվեր, ասենք, չգիտեմ, ասենք տեսած։ Եվ ուզում ենք map անենք։ Մի րոպե։ Okay, ուզում ենք map անենք եւ ինչ լոգիկա օգտագործենք։ Մի րոպե, well, ինչ վերադարձնենք։ Դե եկեք սենց անենք։ Եթե well-ը զույգ է, այսինքն modulo 2-ը վերադարձնում է 0, այդ ժամանակ եկեք վերադարձնենք even, այսինքն զույգ։ Մնացած բոլոր դեպքերում վերադարձնում ենք odd, այսինքն կենտ։ Okay, հիմա եթե սա const a, հիմա alert անենք a-ը եւ տեսնենք ինչ է մեջը։ Odd, even, odd, even, odd, ուրեմն կենտ զույգ, կենտ զույգ, կենտ, հա, ճիշտ է, չէ՞։ Okay, հիմա նայեք այստեղ, այս նույն լոգիկան մենք կարող ենք արտահայտենք այսպես։ Եկեք ես կոպի անեմ, որպեսզի զուտ երկրորդ տարբերակը իրար կողք տեսնեք։ Սա թող լինի b։ Ահա, հիմա նայեք ոնց ենք սա անում։ Ուրեմն մենք կարող ենք անենք return, եթե սա true է, եթե դա true է, եկեք վերադարձնենք even։ Մնացած բոլոր դեպքերում եկեք վերադարձնենք odd, այսպես, եւ ես մնացածը արդեն պեջ, չէ՞։ Եվ ես մի բան նկատեցինք, որ ես մեր ուրեմն arrow ֆունկցիան ունի ընդհանրապես մի հատ return, մի հատ տող, չէ՞։ Հետևաբար մենք կարող ենք սենց անենք, պուպ եւ պուպ, այդքան բան։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս ամբողջ լոգիկան դառնում է ընդհանրապես այսքան։ Okay. Այսինքն ավելի կոկիկ, ավելի պարզ եւ ավելի հեշտ կարդացվող։ Հիմա զգուշերեք, որովհետեւ շատ հաճախ տեսել եմ, որ մարդիկ այս ternary operator-ով իրականում անենց խառը բաներ են անում, ասենք ternary operator-ը են օգտագործում։ Հետո ասում են, եթե դա true է, մի հատ ուրիշ ternary operator-ը մտցնում, ternary operator-ի մեջ ternary operator-ը են օգտագործում։ Ու տենց ոնց որ if else if-ը են, էլի, տենց անընդհատ ստեղծում իրար մեջ, ու դառնում է շատ խառը, խուճուճ մի հատ բան։ Հնարավոր է այդպես բան անել, բայց ինչու՞։ Այսինքն մեր ամբողջ նպատակը դա է, որ մենք այնենց կոդ գրենք, որպեսզի ինքը հեշտ կարդացվի։
Հետևաբար, եթե ternary operator-ը ձեզ օգնում է, որպեսզի ձեր կոդը լինի կոկիկ եւ պարզ, շատ լավ, օգտագործեք։ Բայց եթե դուք զգում եք ternary operator-ը օգտագործելուց, որ ձեր կոդը ավելի դժվար է հասկանալ եւ ավելի դժվար է կարդալ, ապա այդ ժամանակ երևի չարժի եւ արժի ուղղակի սովորական if else-ներով գրել։ Խնդրեմ ternary operator-ը հուսով եմ սա օգտակար է եւ հետաքրքիր, շուտով կհանդիպենք։ Բարև ջան։